Photoshop-ում գունավոր լուսանկարների գույները խմբագրելու համար շատ կարևոր է իմանալ, թե ինչքան է ստվերային միջին տոնայնությամբ և լուսավորված պիքսելների քանակը և համապատասխան դրան կարգավորել այդ պիքսելների ինտենսիվությունը և ստանալ մաքուր գույներ։ Այդ նպատակով Photoshop-ում գոյություն ունի Shadows Highlight վահանակը, որը դուք հիմա տեսնում եք, այստեղ նրա կարգավորումները, որ հիմական դրանք հիմնականներն են, և եթե մենք փակենք Show More Option, ապա դուք կտեսնեք այդ հիմնական կարգավորումներից միայն երկուսը, քանակը ստվերային գույների համար և լուսավոր գույների համար քանակը, որը դուք կարող եք փոփոխել։ Եթե մենք բացում ենք Show More Option, ապա մենք տեսնում ենք, որ այդ քանակը կարգավորելու համար նաև կան երկու այլ կարգավորումներ. Տոները, որոնք թույլ են տալիս կարգավորել տոները 0-ից մինչև 100%-ներով, և շառավիղը, այսինքն եթե մենք օրինակ ընտրում ենք այս մասը, որը պետք է կարգավորենք, ապա համապատասխան այդ շառավիղը լինում է ավելի մեծ, եթե մենք այն փոփոխենք։ Դուք տեսնում եք, որ այժմ մեր մաուսը դառնում է eyedropper, որի օգնությամբ մենք կարող ենք ընտրել այդ գույնը և աշխատենք այդ գույնի հետ։ Այստեղ մենք ունենք Save Default, որ եթե մենք կատարում ենք որևէ մի փոփոխություն, մենք կարող ենք այդ save-ով այս մեր կարգավորումը սարքել նախադրված, այսինքն եթե մենք հիմա նորից փակենք և բացենք այս վահանակը, ապա մեր կարգավորումները կլինեն նույնը։ Եթե մենք սեղմենք Shift-ը, այս button-ը կդառնա Reset Default, և եթե մենք սեղմենք, մենք կգանք մեր սկզբնական կարգավորումներին, արդեն որը տալիս է Photoshop-ը։ Այժմ փորձենք կարգավորել այս նկարը։ Դուք տեսնում եք, որ այս նկարում մենք ունենք լուսավոր պիքսելներ շատ, այսինքն highlight-ներ, և չունենք միջին գույններ, ինչպես նաև շատ քիչ են shadow-ները, ստվերային գույները, որպիսի մենք կարգավորենք այս նկարը, մենք պետք է ստեղծենք կոնտրաստ։ Դրա համար եկեք այժմ shadow-ների քանակը մենք մի քիչ քչացնենք, ընդ որում նաև կարող ենք աշխատել տոներով, քչացնել նրան, դուք տեսնում եք, այժմ մենք տոները ավելի տվեցինք նեղ տիրույթ և կարող ենք փորձել ռադիուսով, որպեսի Photoshop-ը ավելի մեծ չափեր վերցնի։ Այժմ փորձենք կարգավորենք լուսավոր մասերը, մի քիչ կարող ենք մեծացնենք լուսավորությունը, այդ դեպքում կմեծանա մեր կոնտրաստը, որտև արդեն սև և սպիտակ պիքսելների քանակը սկսում է փոփոխվել։ Տոներով կարող ենք աշխատել և փորձենք այժմ ռադիուսով ավելի շատ լուսավորել կամ ավելի նուրբ կարգավորենք։ Ներքևը մենք ունենք color, գույները, որը մեզ նույնպես թույլ է տալիս այդ գույների հետ աշխատել, տեսնում եք, այժմ հագեցածությունն է մեծանում մեր գույների, և միջին տոների համար ունենք կարգավորում։ Ստեղ մենք ունենք black clip, որը clip է անում այն եզրային սև պիքսելները, որոնք մեզ պետք չեն, այսինքն մենք կարող ենք նկարից գցենք և նրանք կարող ենք փչացնել մեր նկարը, ինչպես նաև սպիտակ պիքսելները կլիպ է արվում, այսինքն դեն են նետվում նկարից, որպիսի մենք ստանանք ավելի մաքուր նկար։ Դրանց տոկոսները այստեղ կարելի է փոփոխել, որպիսի մենք ավելի
կոնտրաստ նկար ստանանք։ Այժմ եթե մենք սեղմենք save, մենք կարող ենք save անենք այս նախադրվածքները եւ հաջորդ նկարի համար load անենք եւ կիրառենք արդեն այս նախադրվածքները։ Եթե մենք սեղմենք okay, դուք տեսնում եք մեր նկարի տեսքը։ Եթե մենք հիմա վերադառնանք մեր սկզբնական նկարի, դուք կտեսնեք տարբերություն։ Այս վահանակով հնարավոր է կարգավորել ստվերային եւ լույսային գույները, այսինքն բերել նկարը ավելի կոնտրաստ, որը շատ օգտակար է գունային նկարներ խմբագրելու համար։